Հայտնվել եք այս իշխանության թիրախում, ո՞րն է լինելու անձամբ ձեր քայլը, որպես որոշման դեմ անհամաձայնություն։ Ես ցանկացած ապօրինության, որը իրականացվում է իրավական այս սահմանազանցության ոլորտում, ինձ համար դա պայքար է, առավել ևս եթե այն վերաբերվում է նաև իմ համերկրացուն, լոռեցուն, որը նաև բարերար է, որը նաև հայկականության մեջ որոշակի ինքնություն կրող անձնավորություն է։ Ես կոնկրետ քայլերի ինչ-որ հերթականություն չունեմ մշակած, ամեն դեպքում պիտի ամեն ինչ անել, որպեսզի այդ մեր երկրում տիրող այդ մթնոլորտը, որ ցանկացած անձի նկատմամբ կարելի է ժամերի ընթացքում որոշում կայացնել կամ թեկուզ ամիսների ընթացքում որոշում կայացնել եւ այդ որոշումը կամայական, կապրիզ սկզբունքներով իրականացնել, կարծում եմ դրա դեմ պայքարը աննահանջ պիտի լինի։ Սա դառնալու է քաղաքական մեծ գործընթաց։ Ես չեմ կարող այս պահին կանխագուշակել, որովհետև այդ գործընթացները գեներացնելու համար նաև ոչ միայն մեկ անձի բռնաճնշումն է պետք, այլ նաև ընդհանուր կոնտեքստում մեծ կոնսոլիդացիա։ Նիկոլ Փաշինյան ասում է, ՀԵՑ-ը ազգայնացնելու գործընթաց է սկսել պետությունը, իշխանությունը, եւ այդ է պատճառը, որ Սամվել Կարապետյանը, այսպես ասած, ակտիվացել է։ Ինչ կարծիք ունեք, հնարավոր է, որ այս տարբերակով նրան կալանավորելով ՀԵՑ-ը վերցնեն գործարարի ձեռքից։ Ինձ հիշեցնում է դա խորհրդային վաղ ժամանակաշրջանի մեթոդները, այդ ազգայնացումները, նեոբոլշևիզմը է հիշեցնում, բայց ՀԵՑ-ը շատ սպეციფიկ եւ ազգային անվտանգության տեսակետից շատ ուրույն կառույց է, այնտեղ կառավարման, այնտեղ մասնագետների, այնտեղ նաև ֆինանսների կառավարման մեծ ռիսկ կա, ես չգիտեմ իրենք ինչ հաշվարկով են ազգայնացնում կամ երբ որ ազգայնացնում են, հետագա ճակատագիրը այդ ՀԵՑ-ի ինչ է լինում։ Իրենք են կառավարելու, նենց են անելու հովարային անջատումներ, ինչպես իրենք են ասում, չլինի։ Բույսերը անջատվել է, որ գյուղ գնացել են, բույսերը անջատվել են, եւ սա պատկերացնում է, իրենք, կարծում եմ, կառավարությունը իր հարակից տերություններով, կոմիտեներով ունի այդ գործընթացների վրա ազդելու ավելի գործուն միջոցներ, քան ազգայնացնել։ Քաղաքացու լվացքի մեքենան փչացել է եւ դրա մեջ ասում է մեղավոր է Սամվել Կարապետյանը։ Դե հիմա ես Բայց փոխհատուցում են։ Քաղաքացուն փչացել է, փոխհատուցեցին վերջերս։ Գիտեք, սա ընդհանուր գիծ է, միայն եկեղեցու դեմ չի, ընդհանրապես ցանկացած այն կառույցի, անձանց, խմբերի դեմ է այս պայքարը շարունակ 7-8 տարիներ, որոնք իր համար, իր մտածելով ներկայացնում են որոշակի վտանգ, դա կլինի ազգային կառույց, դա կլինի մեր պետականությանը երկար դարեր փոխարինած կառույց, թե կլինեն ուղղակի անձինք, այդ մարդու համար պայքարի մեջ խտրություն, խտրականություն չկա, եւ այդ ընթացքում նաև մենք տեսնում ենք, որ քայլ առ քայլ նաև մենք մոտենում ենք հենց այդ վերջնագծին, որ մեր ինքնությունը, մեր հայկականությունը ամեն էտապում մենք կորցնելով գնում ենք։ Պարոն Ասլան, Վերջ դատարանը որոշում կկայացնի Վանաձորի ավագանու գործունեության հետ կապված։ Դուք ինչ եք ոնց եք պատկերացնում հետագա գործունեությունը, շարունակելու եք պայքարել համայնքապետի համար։ Ես որևէ անգամ որևէ պաշտոնի համար ինքնանպատակ չեմ պայքարել, որևէ պաշտոնի համար պայքար մղելու իմ մեջ այդ անհատական ձգտումները չկան, դա իրադրային որոշումներ կլինի, ըստ իրադրությանը համապատասխանող։ Ես հակված չեմ մտնելու իշխանությունների գծած որևէ օրակարգի մեջ, այսինքն եթե նախորդ 4 տարիների, 3.5 տարիների ընթացքում Վանաձորի ավագանու նիստերը ապօրինաբար չեն կայացել ու այսօր միանգամից որոշվում է, թե ավագանու նիստ պիտի լինի, դա իշխանությունների գծած օրակարգն է, ես այդ օրակարգի մեջ առայժմ չեմ տեղավորվում, ես չեմ կարող այս պահին ասել նոր ընտրություններ կլինեն, չեն լինի, ես ամեն դեպքում իմ պայքարը չեմ դադարեցնելու, ես արդարության եւ վանաձորցու քվեի համար միշտ պայքարել եմ ու դա երբեք չի սահմանափակվելու որևէ պաշտոնի նկատմամբ որևէ մեկի ձգտումով կամ իմ չձգտելով։ Այդ պայքարի մեջ մտնում են նաև ընտրություններին մասնակցել եւ հաղթելը։ Բնականաբար, այդ պայքարի մեջ ամեն գործիքակազմը շատ հնարավոր է, գիտեք ինչ կա, այսօր մարդը առավոտը նստած է, երեկոյան չգիտի իր հետ ինչ կարա լինի, կարող է կալանավորեն, կարող է չկալանավորեն, ցանկացած այստեղ ու հանրապետությունում գտնվող որևէ մարդ իրավական այս կամայականությունների կոնտեքստում իրեն ապահովագրված չպիտի զգա առհավատչյան այսօրվա մեր Բայց հիմա շատ ճնշումներ, ինչպես։ Չեք անում, որ նմանատիպ դեպքեր այլ Մենք ինչ կարողանում ենք, այն անում ենք, մենք պայքարում ենք այնքան, ինչքան որ կարողանում ենք, եւ դիմադրությունը դա հենց անհամաձայնություն հայտնելու միջոցով է, դիմադրությունը չհամաձայնվելու եւ չհամագործակցելու միջոցով է, չհամաձայնությունն ու պայքարը նաեւ այն մեխանիզմների միջոցով է, որոնք առաջարկվել եւ մերժվել են, որովհետեւ դրանք չեն համապատասխանել որևէ քաղաքական եւ ընդհանուր տրամաբանական կոնտեքստի մեջ։ Պարոն Աղաճանյան, դուք ասում եք, չգիտես, այսօր զարթնես գլխիդ ինչ կգա, որտեղ կհայտնվես, բայց ի պատիվ երևի չկտա, որ այս իշխանությունները իրենք շատ կանխատեսելի են դարձել։ Գիտես ինչ կգա գլխիդ։ Եթե խոսում ես իրենց դեմ, հաջորդ օրը կալանավորում են։ Չէ, յուրաքանչյուրը, քանի դեռ իր տան դռան առաջ այդ ուղտը չի ծնկել կամ չոկել, մտածում են, որ իրենք ապահովագրված են։ Հետևաբար, Ձեր կարծիքով Սամվել Կարապետյանը ինչ նկատի ուներ, երբ ասում էր մենք մեր ձևով կմիջամտենք։ Հաստատ այն ինչը որ այսօր ուզում են վերագրել որպես մեղադրանք, դա նկատի չուներ ու դա երբևէ մեղադրանքի, ես չեմ կարող, ամեն անձ անհատապես ինքն է որոշում իր անելիքները։ Նախկինում իշխանափոխության համար կազմակերպված բողոքի ակցիաներին, հանրահավաքներին եւ այլն, ինքը իր դեմքով երբեք մասնակցություն չի ունեցել, հայտարարություններ չի տարածել եւ ընդդիմադիրների կողքին չի եղել։ Այս դեպքում ինչ նկատի ուներ։ Ես ճիշտ ասած չեմ կարող ասել Սամվել Կարապետյանը ինչ նկատի ուներ, կարծում եմ ընդամենը այդ պահին եկեղեցու մոտ արված հայտարարությունն է, եթե դա է իրական նպատակը, որում ես խիստ կասկածում եմ, նպատակը դա չի եղել, կարծում եմ։ Մի բան էլ, պարոն Ասլանյան, կարծիքներ կան, որ ասում են հասնում է ժողովրդին էլ, քաղաքական գործիչներին էլ, ընկալանավորվող բոլոր ընդդիմադիրներին էլ, ասում են դուք թույլ եք տվել, դրա համար էլ Նիկոլը ինչ ուզում անում է, որ այս 7 տարվա մեջ թույլ չտայք չէր անի։ Մի քիչ համաձայն եմ։ Հա։ Այո։ Լավ։ Ահա։ Ալո։